Խաղաղությունը չի կարող կախված լինել մեկ մարդուց, մեկ կուսակցությունից կամ մեկ ընտրական ցիկլից։ Խաղաղությունը պետք է դառնա պետական ռազմավարություն։ Դրան հասնելու համար մեզ պետք է ամենակարևորը ազգային համաձայնություն, եւ այն պետք է ամրապնդվի իրական դաշնակիցների եւ գործընկերների հետ ամուր միջազգային դաշինքներով։ Խաղաղությունը հույս չէ, խաղաղությունը զեղում չէ, կարելի է ամբողջ ազգով հավաքվել հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական սահմանին ու գոռալ, որ նրանք մեր թշնամին են։ Դրանից ինչ է փոխվելու։ Մեր ուժը դրանից չի ավելանալու, նրանցը չի պակասելու։ Պետությունը չի կառուցվում դրոշ վառելով կամ զայրույթով։ Պետությունը կառուցվում է սառը հաշվարկով, երբեմն նաև շատ ծանր որոշումների գնով։ Հակառակորդների հետ խոսել չի նշանակում մոռանալ պատմությունը կամ հրաժարվել արժանապատվությունից։ Նշանակում է պատասխանատվություն վերցնել, կառավարել իրավիճակը եւ պաշտպանել Հայաստանի շահը։ Քաղաքականությունը շախմատ է, իսկ շախմատում հաղթում է նա, ով մեկ քայլ առաջ է մտածում։ Ուժեղ պետությունը նա չէ, ով ամենաբարձրն է գոռում։ Ուժեղ պետությունը նա է, ով ստեղծում է իրողություններ, որոնցից ուրիշներն են սկսում կախված լինել։ Հայաստանը պետք է լինի ոչ թե ուրիշների խաղատախտակը, այլ խաղացողը։ Ուզում ենք հաղթել Թուրքիային ու Ադրբեջանին։ Դրա ճանապարհը Հայաստանի արդիականացումն է, տեխնոլոգիական կատարելագործումը, տնտեսական զարգացումն ու ենթակառուցվածքների ստեղծումը, արտադրական, էներգետիկ, հաղորդակցային ու տիեզերական։ Հայաստանը պետք է արձակի կապի ու հեռազգա դիտողական արբանյակներ, լուծի իր էներգետիկ ինքնաբավության խնդիրը, կառուցի ամենաժամանակակից ճանապարհներ ու հաղորդակցության միջոցներն ու ունենա գիտության, տնտեսության, արտադրության ու քաղաքականության ֆունկցիոնալ շղթա։ Ուղղակի պետք է թևներս ծալենք ու աշխատենք։ Խաղաղություն է թե պատերազմ։